Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք, Նարեկ Կարապետյան։ Սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը վճռորոշ փուլի մեջ է։ Մենք պետք է կարողանանք շրջադարձ կատարենք այս անկումից։ Մի քիչ առաջ մեր երկրի այսօրվա դեռ ղեկավարը հայտարարում էր, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը, որտեղ կա Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսական Դաշնությունը, Հայաստանի եւ Արցախի ընդհանուր հարցով ստեղծվել էին նրա համար, որ խաղաղություն չլինի։ Այս հարաբերություններով, այս մոտեցմամբ նա բերելու է նոր կոնֆլիկտների, տնտեսական պատերազմների, փոփոխություն բերենք, մեր երկիր, պետք է մենք փոփոխություն բերենք բոլորով իրար հետ, պետք է ամուր խաղաղություն ունենանք։ Արտաքին հետախուզական ծառայության տվյալները 26 թվականի, նա ասում է, որ այդպիսի բան չկա, երբ տվյալները օֆիցիալ են եւ 26 թվականի մասին են։ Մենք ունենք լուրջ մարտահրավերներ, գնացեք ընտրության, գնացեք ընտրության, Երևան, բոլոր մարզերը, Տավուշ, Լոռի, Շիրակ, Գեղարքունիք, Արագածոտն, Վայոց ձոր, Սյունիք, Արմավիր, Արարատ, գնա ընտրության, փոխիր, երկրում փոփոխություն բեր։